Դեկտեմբերի 9-ին Հայաստանում կկայանան արտահերտ ընտրություններ, մասնակցելու եք, եթե գաղտնիք չէ ու օգտինեք քվեարկելու։ Գաղտնիք չի, մասնակցելու եմ եւ քվեարկելու եմ այն ուժի օգտին, ով ինձ բանդից անեց։ Որովհետեւ եթե չլիներ այդ հեղափոխությունը, ես հիմա գտնվելու էի բանդում եւ քվեարկությունը կանեի բանդում։ Էլի այդ ուժի օգտին, այսինքն դեռ այնի չինչ կներ։ Ես մի անգամ արել եմ բանդում քվեարկություն օրոյի օգտին, բայց ոչ մի բան չստացվեց, հիշում եք օրոն ինչ որ… Այո։ Ընտրություններ էին ազգային ժողովի, թե ինչ։ 2017 թվականի ընտրություններն էին։ Այո, ես բանդում էի եւ քվեարկեցի իրանց օգտին։ Դուք պարբերաբար բաց նամակներ էիք հրապարակում բանդից։ Հիմա բաց նամակներ գրում եք, թե ոչ, եւ եթե հաջորդը ով է լինելու։ Այդպես նամակներից մեկում ես գրել էի, որ Սերժ Սարգսյանը ունի 3 ճանապարհ։ 3 տարբերակ, այո, 3-րդ տարբերակի վրա ենք բոլորս ֆիքսվել, որ հաջորդ բանդան կգա, բայց բանդան չեկավ, հեղափոխություն եղավ։ Չէ, բանդան չեկավ, եկավ այն ուժը, որը ստիպեց նրան գնալ։ Դա նույն բանն է։ Եթե կար զինյալների խումբ, Սերժ Սարգսյանը կենթանի չէր լինի այսօր։ Նա շատ լավ գիտեր, որ իր վերջը շատ դաժան է լինելու, եթե ինքը շարունակի մնալ այդտեղ։ Նա գիտեր։ Իսկ որ մարդիկ գիտեն իրանց, պատկերացնում են իրանց վերջը, ով որ շատ ծանր մեղքերի մեջ է մտել, չէ՞։ Իսկ նա գիտի ինչ կամ մարդ է սպանել, ինչ կամ մարդ է ազատազրկել, ինչ կամ մարդ է թալանել, նա շատ լավ գիտի այդ բոլորը։ Եվ սպասելիքը իրա պարզ էր, թե ինչ է լինելու։ Հիմա հաջորդ նամակ սպասենք, պան Շիրխանյան։ Բայց հիմա էլ կարիք չկա նամակի, ոնց որ թե։ Եթե կարիքը լինի, գրեմ իհարկե, բայց ոչ Սերժի։ Պան Շիրխանյան, քիչ առաջ ԱԱԾ-ն հայտարարություն էր տարածել հրավիրելով Դավիթ Շահնազարյանին հարցաքննության, այդ դրան նախորդել է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, չէ՞, որ որոշ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ շարժում են դեպի պետական դավաճանություն եւ ռազմական հետախուզությունը պետք է զբաղվի նրանցով։ Կցանկանայի անդրադառնալ Դավիթ Շահնազարյանի ՀՀԿ ցուցակում հայտնվելուն եւ վերջին շրջանում առած հայտարարություններին։ Ես ուզում եմ մի քիչ ավելի online-ված բան անեմ այդ հարցը։ Պետական դավաճանություն, ասում ենք, մենք բոլորս Հայաստանի քաղաքացիներ ենք, չէ՞, ապրում ենք մի երկրում, որը սա է։ Մենք գիտենք, որ ինչ է դա։ Մենք Հայաստանը ներսի ճանաչում ենք, թե ոչ։ Եթե ճանաչում ենք, մեր սիրտը ցավում է այդ երկրի համար, թե ոչ։ Ցավում է մեր սիրտը նրա համար, որ մենք ունենք մի հսկայական սահման, որը իրենից ներկայացնում է խրամատներ, որտեղ զինվոր է կանգնած եւ որը 25 տարի այդ խրամատներից դուրս չի գալիս։ Մենք հասկանում ենք, որ այդ խրամատների հետևում եղել են գյուղեր, որոնք այսօր դադարք են։ Մենք հասկանում ենք, ընկալում ենք մեր հայրենիքը այդպիսին, թե չենք ընկալում։ Եթե չենք ընկալում, մենք ինչ-որ դաշտերում ենք ճախրում, չգիտեմ ինչ անում, եվրոպական, ամերիկյան, չգիտեմ ռուսական, թե ինչական, եւ մեզ թվում է, թե ահա այս օրենքն էլ, որ ընդունենք, ամեն չի լինելու։ Երկիրը պետք է այս վիճակից հանել, ես ասի, ես երկիրը նպատակային քարուքանդ են արել, նպատակային, հիմա պետք է այդ պրոցեսը կանգնեցնել եւ երկիրը վերականգնել, ժողովրդին հետ բերել, այդ 2 միլիոն հայերին հետ բերել, որովհետեւ նրանց մեծ մասը դժբախտ է այնտեղ։ Հիմա այս իշխանությունը կկարողանա հետ բերել։ Պարտավոր է, պարտավոր է, այլ ճանապարհ չունի նա։ Նա պարտավոր է նրանց հետ բերել, որպեսի երկիրը լցվի, որպեսի երկիրը արտոնաբերություն ունենա, գիտություն ունենա, ռեսուրսներ ունենա բանակում ծառայելու։ Այլ ճանապարհ չկա։ Քամված է, ես երկիրը քամված է։
Հիմա Դավիթ Շահնազարյանին ԱԱՀ հրավիրելը պետական դավաճանության այդ կոնտեքստում, այդ հայտարարության կոնտեքստում ո՞նց է գնահատում։ Ինչ ասել նա։ Դավիթ Շահնազարյանը մեղադրել է այս իշխանություններին հակաարցախյան քաղաքականություն վարելու մեջ։ Ամեն ինչ սկսվեց նրանից, երբ Սասուն Միքայելյանը հայտարարեց, այդտեղից կարող ենք սկսել, երբ Սասուն Միքայելյանը ասաց, որ այս հաղթանակը ավելի կարևոր էր, քան արցախյան հաղթանակը։ Դրան հետևեց Դավիթ Շահնազարյանի հայտարարությունը, որ մեղադրեց իշխանություններին հակաարցախյան քաղաքականության մեջ, և Նիկոլ Փաշինյանը ասաց, որ որոշ գործիչներ գնում են պետական դավաճանության և պետք է ԱԱՀ-ն զբաղվի։ Այսօր արդեն ԱԱՀ-ն հրավիրել է հարցաքննության, բայց Շահնազարյանը չի գնալու։ Եկեք սկսենք Սասուն Միքայելյանի հայտարարությունից։ Արի, այսպես հակաարցախյան քաղաքականություն ինչ է նշանակում։ Նշանակում է, մինչև այդ եղել է Արցախին յոգուտ քաղաքականություն, և բանակ ամեն ինչով ապահովվել է, կարգու կանոնը, սպառազինությունը, ամեն ինչ տեղը տեղին է եղել, ինչպես պարզվեց ապրիլյան պատերազմին, բոլորովին այդպես չի եղել։ Այսինքն, նախկին իշխանությունները աչկաթող են արել, նախ Արցախի զարգացում չի եղել, Արցախը զարգացնելու նպատակ չի եղել նախկին երկու այդ նախագաների ժամանակ։ Եթե լիներ այդպիսի նպատակ, Արցախը բնակեցված կլիներ, ազատագրված հողերը բնակեցված կլինեին, բայց կար արգելք այդ հողերը բնակեցնելու և օգտագործելու։ Այսինքն, ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, որ հակաարցախյան քաղաքականություն է եղել, եթե մինչև դա հստակ երևում է հակաարցախյան քաղաքականությունը այս իշխանությունների նախկին, բացահայտ հակա, որովհետև եթե մի նախագահ ստիպում է ժողովրդին արտագաղթել, նա միտումնավոր թուլացնում է բանակը, միտումնավոր։ Նա հասկանում է, չէ, որ հոսում են ռեսուրսները բանակային, հոսում են դուրս երկրից, ո՞վ է կանգնելու այդ խրամատը։ Մեղադրում էին, ասում էին, դուք իշխանությունը գերագնահատում եք արցախյան հաղթանակից Սասուն Միքայելյանի հայտարարությունը, և դրանից հետո, որ Փաշինյանը պաշտպանեց Սասուն Միքայելյանին, դրա վրա հիմնվելով էին նման մեղադրանքներ ներկայացնում։ Ուրեմն, եթե այս հեղափոխությունը չլիներ, ես վստահաբար կարող եմ ասել, որ 1-2 տարի հետո Հայաստանը չէր լինի, և ոչ էլ Ղարաբաղը կլիներ Արցախը, չէր լինի, որովհետև ամեն ինչ տանում էր դեպի դա։ Մեզ ներկայացրել էին մի հատ սկզբունք, մադրիդյան սկզբունքները, վաղուց, չէ, այդ խելագար սկզբունքները, որոնք ուղղակի Հայաստանի և Արցախի կործանման սկզբունքներ էին, և մեզ վաղուց արդեն մի 20 տարի է ասում են, առանց փոխզիջման հարցը չի լուծվի, առանց Արցախի խնդրի լուծման Հայաստանը չի զարգանա։ Սրանք թշնամական դրույթներ են, որոնք մեզ պարտադրում էին հավատալ ու գնալ այդ ճանապարհով։ Եթե հեղափոխություն չլիներ, Հայաստանը կկործանվեր 1-2 տարում։ Այնպես որ Սասունը շատ ճիշտ է ասել, որ հեղափոխության հաղթանակը ամենամեծ հաղթանակն է այս իրականության մեջ, այս իրականության։ Եվ ես ուզում եմ, որ հեղափոխությունը դա հասկանալով մինչև վերջ հասցնի, մինչև վերջ հասցնի, այսինքն արմատախիլ անի Հայաստանում ներդրված այդ հակազարգացման, քայքայման ծրագիր, արմատախիլ անի բոլոր տեղերից, և Հայաստանը կզարգանա։ Երեք Շահնազարյան Դավիթ նաև հայտարարեց դիմելով Սասուն Միքայելյանին, ասեց մի հատ հարցրեք Սասուն Միքայելյանին, թե այդում էր ուզում գնդակահարեր Վազգեն Սարգսյանը 1994 թվականին, ինչպես Օմարի բարձունքները զիջվեցին հակառակորդին։ Ձեզ որևէ բան հայտնի է որպես Վազգեն Սարգսյանի կողմնակից, զինակից, ինչպես նշում եք ձեր նամակներում այս հայտարարությունից, այս ժամանակվա դեպքերից, ինչ նկատի ունի Դավիթ Շահնազարյանը։ Իրան պետք է հարցնեք։ 94-ին Օմարի բարձունքները ինչպես զիջվեցին հակառակորդին, ինչու է նա դիմում այդ հարցով Սասուն Միքայելյանին։ Օմարի բարձունքները ես
94-ին ոչ Վազգեն Սարգսյանն է եղել պաշտպանության նախարար, ոչ էլ ես եմ այնտեղ եղել, 94-ին պաշտպանության նախարար էր Սերժ Սարգսյանը։ Եվ Օմարի բարձունքները ես գիտեմ որոշ բաներ, էպիզոդներ, բայց եթե նա կոնկրետ տվյալներ ունի, քանի որ այդ տարիների երևի եղել է անվտանգության ծառայության պետ, հա, 94-ին։ 6-ին։ 5-ին։ 95-ին։ Է կարող այն ժամանակ ինքը ինչ որ տվյալներ ստացել ինֆորմացիա։ Բայց պատերազմի ժամանակ բազմաթիվ են եղել դեպքեր, երբ ճանաչված հրամանատարները կանգնել են այդ վտանգի առաջ, որ կարող են գնդակահարվել։ Բազմաթիվ են եղել դեպքեր և Մարտակերտում, և Լաչինում, այլ հնարի, ես չեմ ուզում իմ անուններ տալ, թե ովքեր էին, որ պետք է գնդակահարվեին դավաճանության համար։ Իզուր տվեք անուններ։ Չեմ։ Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունների և Ղարաբաղի իշխանությունների միջև խորը անջրպետ է գոյանում, ինչի վկայությունը Փաշինյանի հայտնի հայտարարություններ, երբ Բակո Սահակյանին կոչ արեց կարգի հրավիրել կառավարության անդամներին, ի՞նչն է այս հակասությունների պատճառը, ինչի կարող է հանգեցնել, հնարավոր է Ղարաբաղում իշխանությունների այդ խուլ դժգոհությունը բզբզում են այսպես ասած նախկին իշխանությունները։ Գիտես, մենք երբեք չպետք է մոռանանք, որ մեր դեմ ունենք երկու շատ բարձր որակի սադրիչներ, շատ բարձր որակի, դա Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Ում է ձեր ընդու Հայաստանի և Արցախի միջև այս տարաձայնությունները, այս անըմբրնումները, ում է ձեր ընդու այսօր, բացի այդ երկուսից, Արցախի ժողովրդին ոչ, Հայաստանի ժողովրդին ոչ, այդ երկուսի միայն դրանց է ձեր ընդու, որ Հայաստանի և Արցախի միջև լինեն տարաձայնություններ, խորանան տարաձայնությունները, դառնան անհաղթահարելի, միայն այդ երկուսին է ձեր ընդու, համաձայնես թե չէ։ Կարծում եք այս հարցում դերակատարությունն է նախկին նախագահ։ Իհարկե։ Ինչ պիտի լինի, լավ։ Իրանք խոպարապ չեն նստելու հիմա, չեն սպասելու, որ իրանց պարանը կցեն վզին։ Իրեն գործում են։ Իշխանությունները դա չեն հասկանում, չէ՞։ Իրեն գործում են, գործում են անընդհատ, բոլոր միջոցներով, բոլոր իրենց կանալներով, մարդկանցով, որոնք դեռ մնացել են հազարավոր մարդիկ իշխանական ուղարկներում, հազարավոր։ Թե թող իշխանությունները տուրք չտան սադրանքներին, պան Շիրխանյան։ Դա հնարավոր չի։ Ամեն ինչ չես կարող նախատեսել։ Քաղաքական ամբիոնից նորմալ է հայտարարել Ղարաբաղի նախագահին, որ կարգի հրավիրի կառավարության անդամներին։ Շատ մեղմ հայտարարություններ ես տակ կարդացել եմ։ Շատ մեղմ, նորմալ հայտարարություններ։ Եթե Ղարաբաղում սկսում են բացահայտ հակափաշինյանական կամ հակահեղափոխական քարոզներ կարդալ, բացահայտ, անթաքույց, ի՞նչ պետք է ասեր Փաշինյանը։ Ինչի ենտեղ օրինակ Բաքուն, Սահակյան Բաքուն չկանխեց այդ երևույթը, ամիսներ շարունակ։ Այս մարդը ամենավերջում է արդեն, չի համբերել, ասել է, բայց նրանք ամիսներ շարունակ խոսում էին հեղափոխության դեմ, Նիկոլ Փաշինյանի, ինչի համար։ Պան Շիրխանյան, այս ամբողջ ընթացքում քննարկվում էր նորից պաշտոնյաների ծառայել չծառայելու հարցը, նշվում էր, որ ելի էս նոր իշխանությունների մեջ ևս կան բազմաթիվ չծառայած անձինք։ Դուք պաշտպանության փոխնախարար եք եղել, ձեզ դիմել են, գիտեք, բարձրաստիճան պաշտոնյանի, ովքեր չեն ծառայել, որովհետև նորից շարկվում էր նախկին նախագահների զավակների չծառայելը, Քոչարյան, չգիտեմ, Ղարաբաղի նախագահներին էին ասում, սակայն հետո հերկվեց, ասացին, որ երկուսն էլ ծառայել են Արցախում։ Մարդկային թուլություն է դա, սովորական մարդկային թուլություն։ Ձեր պաշտոնավորման ժամանակ օրինակ ձեզ դիմում էին, որպեսզի օգնեիք, որ չծառայեին։ Ինձ դիմել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ես իր որդու զորակոչ եմ։ Դավիթին զորակոչել ենք, Դավիթը 2 տարի ծառայել է։ Իսկ չծառայելու համար։ Սա փաստ է։
չծառայելու համար որ դիմեն։ Բանակից ծառայեն։ Այո, բանակից ազատ են։ Չէ, չէ, նրանք իմ հետ չէ, իմ հետ այդպեսի բան չէին դիմ, չէին դիմի, որովհետև ես միշտ մերժել եմ եւ խայտառակ եմ արել։ Այս իշխանությունների 7 ամսվա գործունեությունը ձեզ բավարարում է, որովհետև այս ընթացքում լիքը նախընտրական բանավեճեր են լինում, բավականին թեժ բանավեճեր, եւ կարծես ՀՀԿ-ի թիրախը այս իշխանություններին քննադատելիս արտաքին քաղաքականությունը, անվտանգությունը, արցախյան հարցը եւ որևէ բան չփոխել։ Ես զարմանում եմ մի երևույթի վրա, ՀՀԿ-ի երևույթի վրա, ասել եմ, ՀՀԿ-ը չկա որպես կուսակցություն, նա չկա այն պահից, երբ մահացավ Աշոտ Նավասարդյանը, չկա այդպիսի կուսակցություն, կա մի խմբավորում, Սերժ Սարգսյանի խմբավորում, պաշտոնամոլ մարդկանց հավաքածու, որոնք հավաքվել են, հայտարարում են իրանց կուսակցություն և այլն, չունի այդ կուսակցությունը ոչ գաղափարախոսություն, ոչ ուղղվածություն, ոչ մի լավ բան Հայաստանի համար այդ կուսակցությունը չի արել, միայն վնաս է տվել, միայն վնաս է տվել։ Եվ հիմա դուրս են գալիս, ասում են դեպուտատ ենք ուզում, ոնց, ամոթում համար է, բա ամոթ չկա։ Իսկ այդ քննադատությունները արտաքին քաղաքականության, անվտանգության հարցով, որ իսկ իշխանությունները մեղադրում են, ասում են, որ կոմպետենտ չեն։ Հայաստանը, Հայաստանում ազգային անվտանգության բոլոր չափանիշները խախտված են արդեն 15-20 տարի, բոլոր չափանիշները, ասենք պարենային անվտանգության, ինֆորմացիոն անվտանգության, էկոլոգիական, ռազմական, քաղաքական, տնտեսական, արտադրական, գիտական, բոլոր չափանիշները խախտված են խորը, և խախտված են Ռոբերտ Սերժ իշխանությունների կողմից, ով է ռիսկ անում քննադատել այսօր մի մարդու, որը նոր է եկել և դեռ ոչինչ չի հասցել։ 7 ամսում հնարավոր չէր ինչ-որ բան անել, պան Շիրխանյան ասել։ Հիմա եթե 25 տարի ըստ աշխարհի կանոնի ընդունված է, որ բյուջեից գիտությունը պետք է ֆինանսավորվի ոչ պակաս, քան 2% բյուջեից, հնայի 2%, 25 տարի Հայաստանում գիտությունը ֆինանսավորվում է 0.1%, Նիկոլը ինչ պետք է աներ, որ հանկարծ 7 ամսում այդ 0.1%-ը դարձնել 2%, որտեղից։ Եվ կանոնը, նույն կանոնը, անվտանգության կանոնը ասում է, որ եթե 2%-ից պակաս է, գիտությունը վերանում է այդ երկրում, և մեր երկրում գիտությունը վերացել է Սերժի և Ռոբերտի պատճառով։ Հիմա եկել է մեկը, ասում է, այս ինչ է, 7 ամսում ոչ մի բան չի, ինչ պարենային անվտանգությունը, մենք պետք է 70% պարենային հիմնական ինքներս արտադրեինք, բայց մենք ներմուծում ենք պարենի 80-85% դրսից։ Նիկոլը ինչ պետք է անի, որ այդ հարաբերակցությունը փոխի հանգարց, չի լինի, բայց աստիճանաբար դա պետք է արվի, անպայման պետք է արվի, այսինքն հողը պետք է աշխատի, գյուղացին պետք է աշխատի, ագրո արտոնաբերություն աշխատի, այդ բոլորը պետք է արվեն, դա հսկայածավալ մի հատ աշխատանք է, ես որ ասում եմ, երկիրը քանդել են, բարից բուն իմաստով են ավերել այդ մարդիկ։ Ինչ-որ բան կա, որ կցանկանայիք անդրադառնալ, ես չհարցրի։ Ես սրտանց հայ ժողովրդին ցանկանում եմ միասնություն, միասնաբար բոլոր խնդիրների լուծումը ավելի հեշտ է լինելու։ Եվ իշխանությանը, որպեսզի ինքը չշեղվի իրաբռնած ուղուց և բոլոր տրված խոստումները կատարի։ Սա իմ ցանկությունը։ Շնորհակալություն։ Բայց Դավիթ Շահնազյանը չանդրադարձակ, որ ՀՀԿ-ի ցուցակի մեջ է։
կարելի է զարմանալ, շատ զարմանալ, շատ, բայց էլ ինչ ասեմ, Դավիթը ինչ գործ ունի ՀՀԿ-ի ցուցակում, ինչ գործ ունի, եթե ՀՀԿ-ը չկա որպես կուսակցություն, ինքը ինձնից լավ գիտի դա, դա կուսակցություն երբեք չի եղել, ինքը ինչ գործ ունի այնտեղ։ Տեսնեք, Հակդաշինքի նախկին անդամները այս ընտրություններին ցրվել են տարբեր դաշ, Պետրոս Մակյան։ Դե Հակը կոնե ուներ գաղափարախոսություն, Հակը ուներ լիդեր, Հակը ինչ էր Հակը։ Մյուս կողմից էլ, այն որ ասում եք կոռուպցիան արմատական է, համակարգային է, ում բռնեցին, ազատեցին, չէ՞, մեծ գրավի դիմաց Սաշիկ Սարգսյանի որդի, լիքը մարդկանց բռնեցին, ազատեցին։ Միշտ ապի։ Չտերը աշնանն են հաշվում, ասում են, չէ։ Չտերը աշնանը, իսկ աշունը դեռ չի եկել։